Հորիզոնի եթերում նյուզրումի հատուկ թողարկումն է, ստուդիայում աշխատում է Վրույր Թադևոսյանը, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, սեպտեմբերի 21-ը մեր ազգի համար ազգային տոնացույցում ամենակարևոր օրերից մեկն է և որքան էլ այս օրը որպես տոն նշելու մերօրյա անհարմարությունը մեջ բերենք, միևնույն է դրանից, օրվա խորհուրդն ու արժեքը չեն կարող ստվերվել։ 30 տարի առաջ այս օրը մեր ժողովուրդը ինքնորոշման իրավունք ստացավ, անկախություն ձեռք բերեց։ Մեր ծնողներն էին, որ մարտի դաշտում արյամբ, խրամատով ու զենքով գծեցին նորանկախ պետության սահմանները։ Անկախությունը հենց այնպես պարգև չէր, դա ձեռք բերում էր մարդկային կորուստների գնով։ Ինչու այդպես ստացվեց և ինչպես եղավ, ինչ ժամանակներ էին։ Այս պահին կդիտենք միասին նյուզրումի հատուկ անդրադարձը, որը կցավեցնի, բայց և մեր հիշողությունը կթարմացնի։ 1988-ի սկզբին արդեն Սումգայիթում սկսվել էին տեղի հայ բնակչության ջարդերը։ Ադրբեջանցի խմբերը թիրախավորում, հարձակվում և սպանում էին հայերին իրենց իսկ տներում, քաղաքի փողոցներում։ Գարնանն արդեն, երբ պարզ դարձավ, որ Ղարաբաղյան խնդրի լուծման բոլոր հնարավոր տարբերակներն անիրական են խորհրդային համակարգի ներսում, սրվեց իրադրությունը Հայաստանում։ Հանրահավաքների ալիքը ծածկել էր Երևանն ու Ղարաբաղը։ 1988 թվականի փետրվարի 20-ից սկսվել էր Արցախյան շարժումը, երբ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ժողովրդական падգամավորների մարզային խորհուրդը քվեարկեց ի նպաստ դուրս գալու Ադրբեջանի կազմից և միանալու Հայաստանին։ Երևանում արտակարգ դրություն էր, իսկ շարժման ամբողջ ուղղությունը փոխվել էր արդեն ամռանը, երբ Զվարթնոց օդանավակայանի շրջափակման ժամանակ երիտասարդ հայ տղամարդ էր սպանվել։ Զոհված երիտասարդի հուղարկավորությունը 100 հազարավոր հայերի է դուրս բերում փողոց և փոխում շարժման ընթացքը։ Հանրահավաքներում սկսում են հայտնվել հակախորհրդային կարգախոսներ, օպերայի հրապարակում հավաքված ժողովուրդը 3 հիմնական պահանջ է առաջադրում՝ Հայաստանի հետ Լեռնային Ղարաբաղի վերամիավորում, Սումգայիթյան դատավորությունների վայրի փոփոխություն և իրադարձությունների ամբողջական լուսաբանում։ Իրավիճակը լարված էր, փրկության ելքը տեսանելի չէր, մինչդեռ Հայաստանն արդեն հայտնվում էր տնտեսական շրջափակման մեջ, որը պետք է սովի ու աղքատության տաներ Հայաստանի բնակիչներին։ Սրանք իրադարձությունների հակիրճ նկարագրությունն են, ասել, թե Հայաստանում ծանր իրադրություն էր, նշանակում է ոչինչ չասել։ Մինչև այսօր յուրաքանչյուր հայի մտքում դեռ վառ են այս օրերի մասին հիշողությունները։ Մութ, ցուրտ,
Անհույս, բայց համառ։ Գերտերությունը, որ երկաթյա վարագույրով կտրել էր Հայաստանին քաղաքակիրթ աշխարհից, կործանվում էր։ Պայթել էր պատերազմի ռումբն ու իրադարձությունների այս ընթացքը կասեցնելն այլևս անհնար էր։ Այսպիսի իրադրություն էր, երբ հանկարծ Հայաստանի հյուսիսը ցնցվեց։ Ստորգետնյա հզոր ցնցումների հետևանքով կես րոպեում ավիրվեց հանրապետության գրեթե ողջ հյուսիսային հատվածը, որտեղ ապրում էր շուրջ 1 միլիոն մարդ։ Սպիտակի ավերիչ երկրաշարժը խլեց ավելի քան 25,000 մարդու կյանք, անօթևան դարձրեց 514,000 մարդու։ Տարբեր աստիճանի վնասվածքներ ստացան մոտ 20,000-ը։ Ազգաբնակչության եւ փրկարարների ջանքերով փլատակներից զոհված կամ կենդանի հանվեց ավելի քան 45,000 մարդ։ Հոսպիտալացվեց 12,500-ը։ Աղետից տուժեց 21 քաղաք եւ շրջան, 342 գյուղ։ Ծանր ժամանակներ էին ոչ միայն Հայաստանի, այլ նաև ամբողջ խորհրդային միության համար։ Այստեղ ազգամիչյան հակասությունների մի շարք օջախներ էին առաջացել, որոնք գնալով վերածվեցին անկախության համար պայքարի կենտրոնների։ Ներքաղաքական ու միջազգային ծանր բախումների հետևանքով խորհրդային միությունը կորցնում էր իր երբեմնի ազդեցությունը։ Այսպիսին էր իրավիճակը, երբ 1990 թվականի օգոստոսի 23-ին Հայաստանի Գերագույն խորհուրդն ընդունեց անկախության մասին հռչակագիր։ Թեև հանրաքվեն պիտի կայանար 1 տարի անց, բայց այնուամենայնիվ սա դարձավ ինքնիշխան, ազատ եւ անկախ պետության առաջին իրավական փաստաթուղթը։ Այստեղ ամրագրվեց եւ հետագայում էլ կիրառվեց Հայաստանը ինքնիշխան պետություն է։ Այստեղ գործում են միայն Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն ու օրենքները։ Հայոց խորհրդարանը որոշում է 1991 թվականի սեպտեմբերի 21-ին հանրապետության տարածքում անցկացնել հանրաքվե խորհրդային միության կազմից դուրս գալու եւ անկախանալու հարցով։ Հանրապետության 2,43,000 մարդ այո ասաց անկախությանը։ Հանրաքվեի արդյունքների հիման վրա 1991 թվականի սեպտեմբերի 23-ին Հանրապետության Գերագույն խորհուրդը Հայաստանը հռչակեց անկախ պետություն։ Արցախյան պատերազմը սկսվել էր համատարած շրջափակմանն ու սնանկությանը զուգահեռ, բայց ինչպես միշտ մենք այս անգամ էլ կարողացանք հաղթահարել թե ժամանակի մարտահրավերները, թե տնտեսական ու քաղաքական ճգնաժամը։ Օրենսդիր, գործադիր ու դատական մարմինները կազմավորվում էին մեկը մյուսի հետևից որպես անկախ եւ ինքնավար պետության անկախտելի մաս։ Ու ամենակարևոր մարտահրավերը ազգային բանակ ստեղծելն էր։ Դա էր պահանջում նաեւ ժամանակը։ Թշնամին անողոք էր։ Մենք պատրաստական, որովհետեւ մեր հայրենիքը սիրում էինք արյան գնով պաշտպանելու չափ։ Ռազմի դաշտում կազմավորվեց հայոց բանակը որպես պետականության պահապան, որպես անկախ ու ինքնիշխան ժողովրդի անվտանգության երաշխավոր, որպես խաղաղության ու անվտանգության միակ ապավեն։ Այս ամենին զուգահեռ, որպես արդեն անկախ պետություն, Հայաստանը նաև միջազգային հարաբերություններ պետք է հաստատեր։ Հարավային Կովկասի տարածաշրջանը ռազմավարական նշանակություն ուներ Ամերիկայի համար, եւ այդ էր պատճառը, որ Միացյալ Նահանգներն աջակցեց խորհրդային միության կազմից դուրս եկող պետություններին, որպեսզի նրանք չխորտակվեն, այլ լիարժեք կառուցեն ինքնիշխան սահմանադրական պետականություն։ 1991 թվականի դեկտեմբերի 25-ի երեկոյան, երբ ամերիկացիները նշում էին Սուրբ Ծննդյան տոնը, Միացյալ Նահանգների նախագահ Ջորջ Բուշն իր ամանորյա ուղերձում
ի թիվս այլ երկրների, ճանաչեց նաև Հայաստանի անկախությունն ու հայտարարեց դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին։ Second, the United States also recognizes the independence of Ukraine, Armenia, Kazakhstan, Belarus, and Kyrgyzstan. All states. Այնուհետև 1992 թվականի փետրվարին արդեն Միացյալ Նահանգները Երևանում բացեց իր դեսպանությունը։ Այս լուսանկարում էլ առաջին անգամ երբևէ Հայաստանի եռագույն դրոշն է բարձրացվում ՄԱԿ-ի կենտրոնական գրասենյակի տարածքում, Նյու Յորքում։ 1992 թվականի մարտի 2-ին Հայաստանն անդամակցեց Միավորված ազգերի կազմակերպությանը։ Սա միջազգային հարաբերությունների հաստատման համար կարևորագույն իրադարձություն էր։ Հայաստանն անկախություն էր ստացել առաջին անգամ գրեթե 100 տարիների եւ միայն երկրորդ անգամ ամբողջ հազարամյակի ընթացքում։ Հայերի համար սա երազանք էր, որը հանկարծ իրականացավ։ Շարունակում ենք Newsroom-ի հատուկ տոնական թողարկումը, հարգելի հայրենակիցներ, հայ ժողովրդին շնորհավորել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը իր շնորհավորական ուղերձում նա գրել է մեջբերում եմ առանց կրճատումների։ Մեծարգո վարչապետ, ամերիկյան ժողովրդի անունից ձեզ եւ հայ ժողովրդին մաղթում եմ ուրախ ու ապահով անկախության օր։ Մեր երկու երկրները միավորված են պատմական, ընտանեկան, բարեկամական կապերով, այդ թվով 1.5 միլիոն ամերիկահայերով, որոնք իրենց ներդրումն են ունենում մեր երկկողմ կապերը հարստացնելու եւ ամրապնդելու հարցում։ Այս տարի մենք կտոնենք մեր երկու երկրների երկկողմ հարաբերությունների 30 տարին։ Մենք պատրաստ ենք եկող տարիներին շարունակել աջակցությունը հայ ժողովրդին ժողովրդավարական իրուղին անցնելիս, աջակցելով մասնավորաբար ժողովրդավարական հաստատությունների ամրապնդման, մարդու իրավունքների առաջմղման, կոռուպցիայի դեմ պայքարի եւ իրավունքի գերակայության ապահովման ձեր ջանքերին։ Վերջին տարվա ընթացքում հայ ժողովուրդը մարտահրավերների բախվեց, այդ թվում եղան մարդկային ողբերգական կորուստներ պայմանավորված Լեռնային Ղարաբաղի հակամարտության մարտական գործողություններով։ Կիսելով հայ ժողովրդի վիշտը, մենք ձեռք ձեռքի տված կաշխատենք ձեր կառավարության հետ ԵԱՀԿ Մինսկի խմբի եւ այլ տարածաշրջանային ձևաչափերով խթանելու տարածաշրջանային կայունությունն ու կարգավորելու հակամարտությունը։ Միացյալ Նահանգները կշարունակի միջոցներ գործադրել Ադրբեջանում պահվող հայ գերիների ազատ արձակման ուղղությամբ։ Ի վերջո, մենք հանձնառու ենք շարունակել համագործակցությունը նոր կորոնավիրուսի դեմ պայքարում, որի նպատակով Միացյալ Նահանգները Հայաստանին հատկացրել է ավելի քան 14.2 միլիոն ԱՄՆ դոլար։ Այս համավարակի շրջանում մենք կշարունակենք միասին աշխատել նաև տնտեսության գլոբալ եւ ներառական առողջացման հարցում։ Ընդունեք անկախության 30-ամյակի առիթով հայ ժողովրդին ուղղված իմ լավագույն բարեմաղթանքները։ Հարգանքով, Ջոզեֆ Բայդեն։ ԱՄՆ-ից եւս մեկ շնորհավորանք ունենք, պետքարտուղար Էնթոնի Բլինքենն է արժևորել օրն ու ուղերձ հղել։ Մեջբերում եմ, պետքարտուղարը նշել է, որ անցնող 30 տարիների ընթացքում Միացյալ Նահանգներն ու Հայաստանը զարգացրել են ամուր գործընկերություն, հիմնված մարդու իրավունքների, օրենքի գերակայության եւ ժողովրդավարական ինստիտուտների հանդեպ հարգանքի վրա։ Մենք գնահատում ենք Հայաստանի նվիրվածությունն ինչպես այս ընդհանուր արժեքներին, այնպես էլ միջազգային հանձնառություններին, ինչը կենսական դերակատարում ունի տարածաշրջանում խաղաղության ու կայունության ամրապնդման հարցում։ Որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ, Միացյալ Նահանգները շարունակում է հանձնառու լինել աջակցելու կողմերին Լեռնային Ղարաբաղի հակամարտության երկարատև քաղաքական կարգավորման բանակցություններում, ինչպես նաև ռազմական գործողությունների հումանիտար հետևանքները վերացնելու հարցում, այդ թվում եւ բոլոր գերիների ազատ արձակումը, անհետ կորածների ճակատագրերի պարզումը եւ աճյունների ամբողջական ու արագ փոխանակումը։ Այս կարևոր օրվա առթիվ մենք շնորհավորում ենք Հայաստանին եւ ակնկալում ամրապնդել մեր երկկողմ սերտ հարաբերությունները, եզրափակել է պետքարտուղար Բլինքենը։
Բոլորից ինքնատիպ գտնվելով Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն իր Facebook-յան էջում հայատար տեղադրել է շնորհավորանքն ու գրել. մեջբերում եմ. Պարոն նախագահ, սիրելի Արմեն, Հայաստանի Հանրապետության անկախության տոնի առթիվ հղում եմ ձեզ, ինչպես նաև հայ ժողովրդին, երջանկության, բարգավաճման եւ հաջողության բարեմաղթանքներս։ Գնահատում եմ այն նշանակալի ուղին, որ ուղիղ 30 տարի առաջ անկախության ձեռքբերումից ի վեր ժամանակակից եւ ժողովրդավարական պետություն կերտելու համար անցել է հայ ժողովուրդը։ Այսպիսով, հաղթահարելով մի շարք փորձություններ, ձեր երկրին հաջողվել է ամրապնդել ինստիտուտների գործունեությունը։ Ֆրանսիան եւ Հայաստանը կապված են պատմության մեջ խորապես արմատացած առանձնաշնորհյալ հարաբերություններով։ Այդ սերտ եւ վստահելի բարեկամական հարաբերություններն այսօր էլ շարունակվում են բոլոր ոլորտներում։ Հուսով եմ, որ մեր երկկողմ հարաբերությունների հարստությունը հանդիսացող այդ կապն ավելի կխորանա համագործակցության ամենատարբեր ոլորտներում, ինչպիսիք են մշակույթը, կրթությունը, առողջապահությունը կամ տնտեսությունը։ Ֆրանսիան ցանկանում է տարածաշրջանում խաղաղության դերակատար լինել եւ այդ ոգով է, որ Հայաստանի կողքին է օգնելու նրան հաղթահարել Լեռնային Ղարաբաղի արյունալի պատերազմից 1 տարի անց իր առջև ծառացած մարտահրավերները։ Այս առումով Ֆրանսիան մասնավորապես ձեռնամուխ կլինի տարածաշրջանի մշակութային եւ հոգեվոր ժառանգության պահպանմանը, որն արտացոլում է Հարավային Կովկասի առանձնահատկությունն ու հարստությունը։ Եվ վերջապես մենք ջանք չենք խնայելու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում գտնելու հակամարտության տևական լուծում եւ հանգելու Հարավային Կովկասում իրավիճակի կայունացման, ի նպաստ տարածաշրջանի զարգացման եւ բարգավաճման։ Դա ենթադրում է նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսության վերսկսում Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Ֆրանսիան, որպես համանախագահող երկիր, պատրաստակամ է իր աջակցությունը ցուցաբերել եւ այդ հարցում։ Այս խորհրդանշական առիթով վերահաստատելով բարեմաղթանքներս, խնդրում եմ ընդունեք հարգանքներիս խորին հավաստիքը, ասված է նամակում։ Իսկ մայրաքաղաքում անկախության տոնի առթիվ կազմակերպված միջոցառման ընթացքում ելույթ ունենալով Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է Արցախի 44-ամյա պատերազմին, նշելով նահատակներն ընկան, որ Հայաստանն ապրի, որ Արցախն ապրի։ Եկեք լսենք Նիկոլ Փաշինյանի ելույթից այդ հատվածը։ Եվ քանի ապրում է Հայաստանը, քանի ապրում է Արցախը, նրանք կենդանի են։ Երբ զարգանում է Հայաստանի Հանրապետությունը, երբ զարգանում է Արցախը, նրանց զողությունները հասել են իրենց նպատակին, որովհետև խոսքը իրենց զավակների, իրենց եղբայրերի ու քույրերի հայրենիքի մասին է, վերջինիս զավակների հայրենիքի մասին։ Եվ ուզում եմ, որ մենք այսօր տեսնենք մեր նահատակների ներկայությունը մեր կողքին, նրանց տեսնենք որպես կյանքի եւ ոչ որպես մահվան խորհրդանիշ, նրանց դարձնենք ապրելու ու հաղթելու, մահվանը հաղթելու, հուսահատությանը հաղթելու, անելանելիությանը հաղթելու խորհրդանիշ ու գրավական։ Արդեն երկար ժամանակ քննարկում ենք, թե ինչպիսի նախագծով պիտի հավերժացնենք Արցախյան բոլոր պատերազմների նահատակների հիշատակը, որ խորհրդանշենք նրանց ներկայությունը, նրանց ապրելը մեր կողքին, եւ որոշում ենք կայացրել Երևանի բուսաբանական այգում հիմնադրել կյանքի պուրակը, կենաց պուրակը, որտեղ Արցախյան բոլոր պատերազմների, բոլոր զոհերի կենդանությունն ու ներկայությունը խորհրդանշող ծառեր կտնկվեն, իսկ պուրակի կուլմինացիան կլինի կենաց ծառը մեր բոլոր նահատակներին եւ հայրենիքին տված նրանց կյանքը խորհրդանշող։ Դա չի լինելու հուշակոտող, դա լինելու է կենաց պուրակ, որտեղ վազվզելու, աղմկելու, խաղալու են երեխաները, երիտասարդները ժամանց են ունենալու, մեծահասակները ճեմելու են ու զրուցելու, եւ այդ պուրակը լինելու է նրա մասին, որ ահա այդ բոլոր մարդկանց Հայաստանի ու Արցախի ապրելու համար են զոհվել նրանք։
եւ Հայաստանի ապրելը, Արցախի ապրելը, խաղաղ ու զարգացող հայոց պետականությունը պիտի դառնա այն հաղթանակը, որ նրանք կերտեցին։ Հարգելի հեռուստադիտողներ, կարճ դադարից հետո վերադառնում ենք եւ շարունակենք Newsroom-ի հատուկ թողարկումը։ Այսօր բացառիկ հարցազրույց ունենք, ինձ է միացել կոնգրեսական ԱԴԱՄ ՇԻՖ-ը նրա հետ զրույցը ընդմիջումից հետո։ Արեգս ոնց եմ ուզում ձերքդ բռնել։ Հայաստանն ավելի մոտ է դարձել հայ փոստի հետ։ Ուղարկիր ծանրոց Հայաստան շահավետ պայմաններով, վճարելով ընդամենը $4 1 ֆունտի համար։ Ամերիկայի ցանկացած նահանգից առաքիր ծանրոցդ հայ փոստի Լոս Անջելեսի գրասենյակ, իսկ մենք կհասցնենք այն Հայաստան, քո հարազատի տուն։ $4 ֆունտի համար եւ ծանրոցդ Հայաստանում է։ Հայ փոստ, քո մարդիկ ամենուր։ Հայաստանում ամեն 7-րդ ընտանիք տառապում է անպտղությամբ։ Եթե մեզանից յուրաքանչյուրը գիտակցի իր դերն ու ուժը հասարակության մեջ, հասկանա, որ իր թեկուզ ամենաչնչին հանգանակությունը կգումարվի իր նման մտածող միլիոնավոր մարդկանց հանգանակություններին։ Մենք կարողանանք ստեղծել մեր երազած պայմանները մեր երկրում։ Հայ ասոցիացիայի հայ մանուկ ծրագիրն արդեն ապացուցել է, որ հնարավոր է լինել միասնական։ Ինչպես? Շատ հեշտ։ Հենց քո տված ամսական $1 նույնիսկ կօգնի, Որ մեկ երեխա լույս աշխարհ գա։ գաղափար, Միասնություն, Հոգատարություն։ այս 3 բաղադրիչներով ենք մենք առաջնորդվում եւ դրա պտուղները քաղում ենք բոլորս։ Շարունակում ենք թողարկումը, հարգելի հայրենակիցներ, թողարկման այս հատվածում ունենք բացառիկ հարցազրույց, ինձ է միացել կոնգրեսական ԱԴԱՄ ՇԻՖ-ը այս խորհրդանշական օրվա կապակցությամբ իր մտքերը ներկայացնելու, ինչպես նաև հայ ժողովրդին շնորհավորելու համար։ Բարև ձեզ, պարոն ՇԻՖ, շնորհակալություն, որ միացել եք մեզ այս կարևոր օրվա կապակցությամբ ու մեր հարցազրույցը ուզում եմ սկսել մի շատ կարևոր կետից։ Մեր պետությունն արդեն 30 տարեկան է, բայց դուք արդեն 20 տարուց ավելի է ինչ նվիրված եք հայկական հարցին։ Սկզբում ուզում եմ իմանալ, որտեղից է առաջացել այդ մեծ սերն ու նվիրումը հայ ժողովրդին եւ ինչպես է սկսվել ձեր աշխատանքը հայկական հարցի շրջանակում։ Well, my first introduction to the Armenian people really was when I was an intern in Congress, and my fellow intern was a young man named Rafi Hovhannisyan. Who would later, as you know, go on to become foreign minister in Armenia and play a number of other roles, including running for president in Armenia. But I've had a real affinity for the Armenian people because I found from the very beginning that I have so much in common with my Armenian constituents. I bring my own experience in the Jewish community to bear, and there are so many similarities I find in our strong attachment to another country in a hostile part of the world. The common and shared and tragic experience of a Holocaust and a genocide, but also a shared commitment to family, to education, to culture, to good food. I've been very fortunate from my earliest days in politics to be welcomed into the Armenian family and to feel like a member of the family. And I'm so grateful for that relationship.
Շնորհակալություն, պարոն Շիֆ, եւս մեկ հարց, որին ուզում եմ անդրադառնանք, նմանատիպ տոնական օրերին սովորաբար հետ ենք նայում եւ մեր ձեռքբերումներին եւ մեր բաց թողումներին։ Ձեր կարծիքով որքանով մեծ ձեռքբերում կարելի է համարել Միացյալ Նահանգների նախագահի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման հանգամանքը։ It was very significant, and it obviously was a very long time in coming. A difficult struggle up against the Turkish lobby and the Azeri lobby, but we persevered and not only won over the Congress and got a tremendous bipartisan vote, over 400 members of the House voting in support, Democrats and Republicans, a unanimous voice vote in the Senate recognizing the Armenian genocide. And then to have the President of the United States recognize the genocide was a signal achievement. And I think it means that I hope in the future this will not be a controversial issue for the United States government. And so I think we can look back now on this 30th anniversary of Armenia's independence with pride in being able to finally get the US government on record, the Congress and the President supporting recognition of the Armenian genocide. Շնորհակալություն, մեր անկախ 30-ամյա պետության համար մինչև հիմա շատ կարևոր մարտահրավեր է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ու Արցախյան պատերազմն էլ դրա ապացույցն էր։ Ձեր կարծիքով մեր ժողովուրդը ինչ դասեր կարող է քաղել Արցախի 44-օրյա պատերազմից։ Well, I think the 30th anniversary is a good time to take stock of what Armenia and Artsakh have achieved, and yet also all the serious setbacks along the way, and the most serious, of course, within the last year, the war on Artsakh by Azerbaijan, by Turkey, the terrible losses of life, the prisoners of war who remain in Azeri captivity, and the need to strengthen the Minsk process to bring about a final peaceful resolution. This agreement that was enforced on Armenia and Artsakh through the barrel of a gun is not intended to be permanent. And this needs to be something that the United States more fully engages in trying to bring about, first of all, the repatriation and resettlement of people forced from their homes, the return of these POWs, but also a lasting solution that brings peace to the region and allows people to live with some sense of security. Իսկ ձեր կարծիքով ինչ կարող են անել հայերը, ինչպես հայկական Սփյուռքում, այնպես էլ Հայաստանում, որոնք պետք է լինեն մեր հետագա քայլերը։ Well, I think most important is to try to first establish lasting security in the region for the people of Artsakh and for Armenia. We also want to strengthen the Armenian economy and the ties between the United States and Armenia. That, I think, goes hand in hand with further efforts to support Armenia's efforts to more firmly entrench the rule of law in Armenia so that the diaspora can continue to invest in Armenia and know that that investment will be protected. These are things that the diaspora can work on. These are things that those of us in government can assist with and that are vitally important for the long-term future of both Artsakh and Armenia. Շնորհակալություն եւ այսօր, քանի որ ինչպես գիտեք, մեզ համար կարևոր տոնական օր է, ուզում եմ ձեզ եւս հնարավորություն տալ ձեր խոսքը, ձեր շնորհավորանքը հայ ժողովրդին ուղղելու համար։ Thank you. Well, first of all, I want to acknowledge this incredible anniversary, 30 years of independence for Armenia, and the extraordinary perseverance of the Armenian people in Armenia, in Artsakh, and all over the world. The history of the Armenian people is one of great tragedy at times, as with the genocide and with the war of the last year, but also incredible resilience. The Armenian people have continued to rebound after hardship after hardship after hardship, building their lives in very difficult circumstances, certainly in Armenia and Artsakh, but all over the world. And everywhere the Armenians have made their homes, they have enriched their new homes. And then in the United States, we are so proud to have a vibrant Armenian community all over the country, but most particularly, I'm proud of the community in our 28th Congressional District,
all the contributions the Armenian people have made in the field of medicine and science, in the law, in politics and civic life and philanthropy and education. The list goes on and on and on. It's an extraordinary level of achievement for a very small percentage of our population. And the Armenian people, I think, should take great pride in that, great pride in what they have accomplished, great pride in their history, and optimism for the future. Now, I realize that's been difficult over the last year with this tragic war, but nonetheless, the record is an extraordinary one. We will get through these difficult times, and we'll get through them together. But my heartfelt congratulations on this somber anniversary, but nonetheless, the 30th anniversary of independence and another remarkable period ahead of us, a very, I hope, prosperous, healthy future for the Armenian people. Շնորհակալ եմ շատ այս հնարավորության համար, պարոն Շիֆ, վերջում եթե ավելացնելու ինչ-որ բան ունեք, համեցեք. Well, thank you. I think you really covered it. And again, my fond wishes and hopes for a healthy, prosperous, and safe future for the Armenian people at home and abroad. Շնորհակալություն, շնորհակալ եմ շատ այս հնարավորության համար, ձեզ եւս հաջողություն եմ մաղթում։ Հարգելի հեռուստադիտողներ, Հորիզոնի եթերում Newsroom-ի հատուկ տոնական թողարկումներ։ Այսօրվա համար մեր թողարկումը մոտեցավ ավարտին, վերջում ուզում եմ պարզապես շեշտել, անկախություն կերտելը այլ բան է, իսկ դա սերունդներին անվնաս փոխանցելը մեկ այլ բան։ Մեր ուսերին հենց ժառանգության, պահպանման ու փոխանցման կարևոր խնդիրն է դրված։ Աշխարհի որ անկյունում էլ լինենք, մեր ամենօրյա քայլերով ու գործողություններով, ինքներս մեզ ու մեր կողքինին ուժեղացնելով, մեր պետությունը սիրելով ու հարգելով, մենք կարող ենք անկախ պետականության եւ պետականաշինության մեծ գործին մեր ներդրումը բերել։ Թող այս տոնը հենց դրա հավաստիքը լինի, որ այսուհետ մենք կարողանանք թեկուզ հեռվից մեր պետությունը փայփայել։ Ստուդիայում աշխատեց Վրույր Թադևոսյանը, հեռարձակման վահանակի մոտ Լևոն Մարտիրոսյանն էր։ Մնացեք խաղաղությամբ։